Նոյեմբերի 19-ին Երջանկա հիշատակսեպուհ արքեպիսկոպոս Չուլջյանի մահվան տարելիցի օրը հանդիսապետությամբ Արմավիրի թեմի առաջնորդ Սիոն արքեպիսկոպոս Ադամյանի կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Մեկ տարի առաջ այս օրը Գուգարաս թեմի առաջնորդարանի բակում Շուշիի հաղթանակին նվիրված խաչքարի կողքին վերջին հանգրվանը գտավ առաջնորդ սրբազանը։ Շիրմին այցի եկած հարազատները, մայրաթոռի միաբանները, եպիսկոպոսներն ու քահանաները աղոթեցին և խնկարկեցին նրա պայծառ հիշատակի համար։ Մշտապես մտահոգ էր, մտահոգ կասությունից, թե եկեղեցու, թե ժողովրդի, թե հայրենիք և թե պետության, և շատ խորն էր տանում յուրաքանչյուր ձախողում, որ ասպարեզում որ լիներ։ Սիոն սրբազանն անդրադառնալով օրվա ընթերցվածին, որտեղ Պողոս Առաքյալն իր անձի համար վկայության է կանչում Աստծուն, ասաց, որ նույնը կարելի ասել նաև Սեպուհ սրբազանի կապակցությամբ, նրա ձայնը լսելի էր Աստծուն, որովհետև ամենացորդ էր նվիրված մեր Սուրբ Եկեղեցուն, իր ժողովրդին և հայրենիքին։ Այնուհետև Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հանդիսությունների դահլիճում տեղի ունեցավ Մալացիայից Հայաստան առաջնորդություն գուգարած թեմի կենսագրական գրքի շնորհանդեսը։ Սեպուհ սրբազանի կյանքին և գործունեությանը նվիրված այս աշխատության մեջ ներառված է նրա անցած ճանապարհը ծննդավայր Մալացիայում ապրած վաղ մանկության տարիներից մինչև եպիսկոպոսական նվիրյալ ընթացքը, հիշարժան իրադարձություններով և մնայուն բազմաթիվ գործերով։ Շնորհանդեսի սկզբից ցուցադրվեց Սեպուհ սրբազանի մասին պատմող վավերագրական ֆիլմ, այնուհետև օրհնության խոսքով հանդես եկավ թեմակալ առաջնորդ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Նա շնորհակալություն հայտնեց բոլոր այն մարդկանց, որոնք նպաստել են հատորի լույսընծայմանը, մասնավորապես նա հիշատակեց գրքի հեղինակին, խմբագիրներին, տպագրության մեկենաս Արմեն Մխոյանին։ Վաղոն, խունք և յուր օրհնություն առաքում Արդ Բարձյանն Արմարին Աստված և այցու որպիսի Տերը իր անխոչ զավակին, իր սիրելի զավակին, լույս հոգին, լույս հոգեբաներում հանգեցնի, ամեն։ Գրքի խմբագինը հանգամանորեն պատմեց աշխատության ստեղծման ընթացքի, բովանդակության և կառուցվածքի մասին։ Ես բարեբախտություն եմ ունեցել շփվել Սեպուհ սրբազանի հետ և իմ զրույցների ընթացքում ինձ հայտնի էր դարձել, որ Սեպուհ սրբազանը գրի է առել իր հուշերը։ Երբ որ ինքը ձեռնարկեց ես գրքի տպագրությունը, ես միշտ ասում էի, այ տղային ու ես մոռացում, մի օր կմեռնես, իսկ ես տպել։ Եվ ես որ իսկ մեղավոր եմ ստել։ Եղավ ինպես, ինչպես որ չէին ուզինա, որ լիներ։ Այնքան հյութեղ էր, այնքան տարածուն և ընդգրկուն, այնքան ինքն իր մեջ հակասական և միևնույն ժամանակ ցայտուն, որ ոչ մի գիրք կամ էջ չի կարող նրա մասին վավերագրությունն ամփոփել իր մեջ։ Ներկաներին ուղված իր խոսքում ասաց Շիրակի թեմի առաջնորդ սրբազանի վաղեմի ընկեր Միքայել եպիսկոպոս Աջապահյանը։ Հոգևորականներս մեր հոգևոր եղբայրների հետ չորաճք բաժանվելու բնավորություն ունենք, որովհետև մեզ համար մահը կյանքի անբաժան մասն է, ասաց սրբազանը։ Եվ քանի որ բաժանումն անխուսափելի է, բոլորս մի օր պետք է բաժանվենք, շատ կարևոր է, որ մնա անուշահոտությունը և պայծառ հիշատակը երբեք չխամրի։ Լեննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։